Մի ամբողջ չափած լսում եթե հաջորդ 3 տարիներին ոնց եմ ապրելու, ինչով եմ ապրելու։ Նոր ծառաների նոր ծրագիրը հնին ահագին նման է։ Մի քանի բան են փոխել, մի քիչ ավելացրել, բայց մի բան նույնն է մնացել։ Վիճակը շատ արագ չի լավանա։ Ասում են, այդքան են կարող, ավել չենք ցքի։ Հա, մեկ էլ երեք հատ սիրուն բառեր գլխավոր ծառան մտածել, անընդհատ կրկնում էր. Իրատեսական, խստապահանջ եւ ականջալուն։ Թե այդ բառերը իրենց հետ ինչ կապ ունեն, այդպես էլ չհասկացա։ Նոր ծառաների ծրագրից ավելի շատ ներկայացուցիչներս խոսեցին ծառաների ունեցած-չունեցածից։ Ով ինչ ունի, քանի հատ ունի, բավոր ծառային այդքանը ոնց ունեն։ Գլխավոր ծառան կանգնեց ու ասաց, որ ինքը ոչ մի ուրիշ գործով էլ չի զբաղվում։ Հետո բաչը ինքը ահագին ունեցվածք ունի։ Հայտնի թարսվողն էլ չդիմացա ու ասաց, թե թող է ծառայություն չանի, գնա իր համար լոլիկ աճացնի։ Ձեր մոտ պետություն կառավարելը չի ստացվում, պամիտոր աճեցնելն է լավ ստացվում, գուցե մի անգամից դրանով զբաղվեք, հա։ Ծառաների ունեցվածքի մասին մի շաբաթ խոսելը բան չփոխեց։ Իմ մասին ու ինձ համար գրված ծրագիրն անցավ։ Թարսվողներն ու կիսաթարսվողները խոսեցին, հետո ասացին իրենք այս խաղերին չեն մասնակցում։ Մնացին ես ու մեծամասնությունը։ Հա, մեկ էլ երկու հին թարսվողները, դե իրենք ահագին հետաքրքիր տողեր են կարդացել ծրագրում։ Բա կարող է հանկարծ վիճակս լավանա, բա իրենք չմասնակցեն։ Վաղուց ինձ վրա օրը ցերեկով չէին կրակել։ Դե առաջ սովոր էի դրան, գիտեի որտեղով անցնեմ, ոնց խոսեմ, ինձ ոնց պահեմ, փաստորեն իզուր էի թոլացել։ Մասնիկներ ունեմ, իրենց դեմ խաղ չկա, որտեղ ուզան ու երբ ուզան կկրակեն։ Դե չէ, մի քիչ չափազանցրի։ Սկզբից պետք է իհարկե ճիշտ տաներ ընտրել, հետո արդեն մնացածն ինքնին կստացվի։ Իսկ իմ համար գնալու մշտական տեղի վրա ինչ-որ մութ ամպեր են կուտակվել։ Դե որոշել են մի անգամ էլ ծախեն, բայց թե ինչի համար, որ իրավունքով ու թույլտվությամբ, լավ չեմ հասկանում։ Հարցնում են, ասում են գախնի է, հետո կիմանաս։ Համալիրն էլ ասում է, թե իրեն օրենքից դուրս են վաճառում, ու նույնիսկ իր արժեքը չգիտեն։ Նույն դահլիճում մի քանի շաբաթ առաջ երկող իմ լեգենդը դարձավ 90 տարեկան։ Այսքան բողոքելուց ու նեղվելուց հետո մտածում եմ, բայց ախր մասնիկներ ունեմ, աշխարհը չունի։ Մնում եմ մասնիկներից լավ գնաթը։ Ծնունդը շնորհավոր, ազնավոր։